Բարև ձեզ, ձեզ հետ է Բարեմացար ռադիոն։ Ձեզ հետ խոսում է Կարենը։ Այսօր խոսելու ենք հուշերից։ Իսկ խոսելու եմ Ալա տատիկիս հետ։ Բարև, Ալա տատիկ։ Բարև, Կարեն։ Քանի որ Ամանոր է, խոսենք ամանորյա հուշերից։ Գիտես, Սուրբ Ծննդյան օրը գնացել էի ձմեռային այգի։ Այստեղ Սուրբ Ծննդյան ներկայացում տեսա։ Նաև Ձմեռ պապիկն էր հյուր եկել։ Իսկ կարո՞ղ ես պատմել, երեխա ժամանակ ինչպես եք Ամանորը նշել։ Երբ մենք փոքր էինք, անհամբեր սպասում էինք գալիք Նոր տարուն։ Անհամբեր սպասում էինք, որ նաև ձուն գա։ Կարեն ջան, դեկտեմբերի 31-ին գնում էինք դպրոց, Ձմեռ պապիկը մեզ նվերներ էր բաժանում։ Իսկ ո՞րն էր ամենահիշվող նվերը։ Լիքը համեղ կոնֆետներ։ Դա մեր ամենալավ նվերն էր։ Իսկ էն ժամանակ ի՞նչ կար, որ հիմա չկա։ Այն ժամանակ այդքան ճոխություն չկար։ Ամենասիրելի միրգը դա Նոր տարվա մանդարիններն էր ու համեղ կոնֆետները, որը հիմա չկա։ Մենք հիմա շատ նվերներ ենք ստանում. խաղալիքներ, գրքեր, քաղցր։ Ստացվում է, ձեր ամենալավ նվերը կոնֆետն է եղել։ Ալա տատիկ, մեզ երեխաներիս ի՞նչ կմաղթես։ Երեխաներին առողջություն եմ ցանկանում, հաջողություն ու ամենալավ բարիքները։ Եղեք առողջ։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք խոսում էինք իմ մայրիկի մորաքույրի հետ, Ալա տատիկի հետ։ Հույս ունեմ, ձեզ դուր եկավ մեր այս հաղորդումը։ Հաջողություն։